առաջարկող ակի։ Հայլուրն առաջարկում է շրջակա միջավայրի TikTok-ի փոխնախարարին։ Փոքրիկների ձայնով խոսելու փոխարեն Սիգի անօրինական որսը նկարահանել TikTok-ում տարածել։ Գուցե այդպես հնարավոր լինի ապօրինությունների դեմ պայքարել։ Դուք հետաքրքիր ռեֆորմաներ եք առաջարկում։ Կարծում եմ ձեր ասածը մի օր անպայման լինելու է։ Սիգի անօրինական որս կա, հաստատում է շրջակա միջավայրի փոխնախարարը։ Որևէ երկրի, որևէ իշխանության չի կարող երբևէ հաջողվել 100%-ով բացառել ապօրինի որսը։ Այդ 3 տարի առաջ էր ԿՊԱ-կաններն ու նրանց թիմակիցները իշխանության էին գալիս ամեն խնդիր լուծելու խոստմամբ։ Հիմա ապօրինի որս անողներին փորձում են հասկանալ, ընտանիք են պահում, ափսոս Սևանին վնաս տալով։ Այնքան ժամանակ, քանի դեռ մենք այդ տարածաշրջանում տեսանելի էական ալտերնատիվաներ չենք առաջարկում։ Իսկ ինչու չեն առաջարկում այլ ընտրանքներ։ Փոխնախարարը խմբագրում է խոսքը։ Շատ հետաքրքիր ծրագրեր ունենք իրականացվող Գեղարքունիքի մարզում։ Հետաքրքիր ծրագրերը դեռ չեն փրկում Սևանը։ Սա Սևանն է, նայեք։ Քաղցրահամջրի այս մեծ ամբարը ճահճանում է։ Կենսաբազմազանությունը որքան շատ լինի, լիճն այնքան շատ կապրի։ Սևանին շատ սանիտարներ են պետք։ Սևանի ջուրը։ Սոցիալական հոլովակներ էլ են պետք, ասում է փոխնախարարը։ Մենք բոլորս փոքր ենք, կարծում եմ բոլորս տարիքակիցներ ենք։ Կար մի սոցիալական տեսահոլովակ, երբ մարդը մոտիկանում էր հարավոցյան ատամները մաքրելու, ջուրը բաց էր թողում, հետո ցույց էին տալի շատ մարդկանց նույն իրավիճակում և ջուրը երկիր մոլորակում ավարտվում էր։ Եվ հետո հաջորդ օրը ցույց էին տալի, որ այդ մարդը այդ ծորակը փակում է։ Տարիներ են անցել, բայց ես դեռ շարունակում եմ այդ տեսահոլովակի ազդեցությամբ այդ գործողությունը անել այնպես, ինչպես կարգն է։ Թե սոցիալական նոր հոլովակների, թե մնացած այլ գործերի մասին շրջակա միջավայրի փոխնախարարը կմտածի ֆիզարցակուրտ գնալուց, գալուց հետո։ Ասում է, շուտ կվերադառնա աշխատանքի ու պատրաստ է լրագրողներին հրավիրել սուրճի։ Իսկ մնացածը մենք միշտ կարող ենք ձեր հետ սրճել և սուրճի սեղանին շրջանակներում քննարկել ոչ էական հարցերը։ Արփիս Քեսյան, Նորայր Շարբաթյան, Հայլուր։